Այժմ հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի նախագահի տեղակալ պարոն Ներսես Երիցյանին։ 10 րոպե, պարոն Երիցյան։ Այսուհետ ելույթից հետո պարոն Երիցյանին կկարողանանք հարցեր ուղղել, կխնդրեմ գրանցվեք հարցերի համար։ Հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնակ, նախ թույլ տվեք ողջունել մասնակիցներին եւ կազմակերպիչներին այս միջոցառման կապակցությամբ։ Չափազանց կարևոր է, որ այսօրվա քննարկումը կառուցենք փաստերի եւ դրանց վերլուծության հիման վրա արված եզրակացությունների եւ ոչ թե զգացմունքային ու միակողմանի ենթադրությունների վրա։ Յուրաքանչյուր հայ մարդու քաղաքացու խնդիրները մեր անձնական խնդիրը համարելով, մենք պետք է կարողանանք տալ հիմնարար եւ հավասարակշռված լուծումներ։ Հետևաբար այդ տեսակետից առաջին խնդրահարույց վարկերի, դրանց նկատմամբ ուժերի ու տուգանքների հարցերը քննարկելիս պետք է նաև հաշվի առնել, որ բանկերի ու ֆինանսական այլ կառույցների շահառուների, այդ թվում ավանդատուների և պատասխանատու վարկառուների թիվը մի քանի հարյուր անգամ գերազանցում է խնդիրներ ունեցող վարկառուների թվին, և այդ թվերը այստեղ հնչեցին։ Ինչպես ամբողջ աշխարհում, դա մենք չափում ենք խնդրահարույց կամ չաշխատող վարկերի մեծությամբ, որը պատմականորեն տատանվում է բանկային համակարգի կողմից ստրված ամբողջ վարկերի 5-7% շրջանակներում, իսկ համավարակից հետո ավելացել է ընդամենը 1%-ային կետով և այս պահին գտնվում է 7% շրջանակներում։ Ինչը նշանակում է, որ վարկառուների առնվազն 93%-ը գիտակցված և պարտաճանաչ կերպով կատարում են իրենց պարտավորությունները, և դա վերցրել են որոշակի նպատակից ելնելով և էապես բարելավել իրենց բարեկեցությունը։ Երկրորդ, մասսայական վարկային արձակուրդը այստեղ պետք է կողնորոշվեն, որտեղ էական տարբերություն կա արձակուրդի և համաներման միջև, հանգեցնելու է շատ մեծ մակրոտնտեսական, ֆինանսական և բարոյական վնասների։ Ֆինանսական գնի մասին քիչ ուշ, սակայն բարոյական ռիսկի մասով, ինչպես ցույց է տալիս աշխարհի փորձը, սա կարող է հանգեցնել մտածողության բացասական փոփոխության, վարկառները սկսեն չվճարել, ենթադրելով, որ ապագայում ներվելու են։ Մեր սեփական փորձը նույնպես վկայում է հենց դրա մասին, երբ ժամանակին, եթե չեմ սխալվում, 2018 թվականին բանկերը ներեցին խնդրահարույց վարկառուների տուշ տուգանքները։ Հետո մեր հետազոտությունը ցույց տվեցին, որ ներում ստացած մարդկանց կողմից նոր վարկային պարտադրություններ ստանձածների 50%-ից ավելին կրկին հայտնվել են նույն իրավիճակում։ Այսինքն այդ մարդիկ ունեն ոչ թե այլ պարտաճանաչ վարկագի, ոչ թե ունեն խնդիր, այլ պարտաճանաչ վարկագծի խնդիր։ Ստացվում է այնպես, որ պարտաճանաչ վճարողները չեն խրախուսվում, իսկ ընտրովի մոտեցման դեպքում գործնականում անհնար է որոշել, ում պետք է արձակուրդ տրամադրվի, առանց կոպտորեն խախտելու արդարության սկզբունքը, չհաշված բոլոր ադմինիստրատիվ ծախսերը, ինչը կարող է տանելի չլինել։ Երրորդ, բանկերը հանդիսանում են ընդամենը միջնորդներ, ներգրավում են ավանդներ, որոնց հաշվին իրականացնում են վարկավորում։ Սա շատ պարզ մեխանիզմ է, վարկերի ստացված տոկոսներից բանկերը պետք է կատարի ավանդատուների նկատմամբ իր պարտավորությունները։ Ընդ որում բանկերը մեր քաղաքացին ավանդի տոկոսի վճարի տեսքով որպես եկամուտ տարեկան վճարում են շուրջ 140 միլիարդ դրամ կամ ՀՆԱ մոտարապես 2.5%-ը, և մենք պարտավոր ենք հարցնել ավանդատուներին, թե արդյոք նրանք պատրաստ են հրաժարվել այդ եկամուտներից ի օգուտ իրենց պարտավորությունները պատշաճ չկատարող վարկառուների։ Հակառակ դեպքում 3 ամիս վարկերի գծով տոկոսավեճները զիջելը և ավանդատուների նկատմամբ պարտավորությունների կատարումը կհանգեցնի բանկերի մեծ մասի սննկացմանը, ինչը նշանակում է, որ ավանդատուները անկախ իրենց կամքից կորուստներ են կրելու։ Բնականաբար, չորրորդ, ցանկացած վարկ սպասարկող քաղաքացի, ով վարկային պարտավորություն է ստանձնել առանց իր բյուջեն գնահատելու, ընթացիկ ծախսերը կրճատելու կամ ապագա եկամուտները ավելացնելու հեռանկարի, մեզ պնդելու է, որ վարկը դա բեռ է և ինքը ճկում է դրա տակ։ Սակայն այդ նույն քաղաքացին, եթե մենք հարցնեինք վարկ ստանալու պահին, ապա վստահ եմ, որ բոլորը կասեին, որ վարկը դա բարերություն է, քան որ թույլ է տալիս լուծել իրենց այդ պահի խնդիրները։ Եվ մենք միաժամանակ չպետք է մոռանանք հարցնել այն վարկառներին, ովքեր օգտագործման դեպքում մինչև 50-օրյա արտոնյալ 0%-ով վարկային գծերից են օգտվում, կարողանում են ժամանակավոր լուծել իրենց եկամուտների անկման կամ հետաձգման հարցերը, հիպոթեքային վարկառման միջոցով կարողանում են լուծել իրենց
բնակարանի հարցերը կամ ՓՄԶ-ները իրենց բիզնեսի աճի հարցերը։ Եվ ինչպես նշեցի ու կրկնեմ, որ այդպիսի վարկառների քանակը մի քանի հարյուր անգամ գերազանցում է խնդրահարույց վարկառների քանակին։ Հինգերորդ, պայմանագրի ազատության դրույթը գործում է բոլոր կողմերի համար։ Իհարկե սպառողների շահերի պաշտպանության մեր կողմից համաված խստագույն պահանջները հաշվի առնելով։ Եթե այդ պահանջները կատարված են, ապա Կենտրոնական բանկը ուղղակի չի կարող միջամտել տնտեսարող սուբյեկտների ընթացիկ տնտեսական գործունեությանը։ Եկեք հասկանանք, որ առևտրային բանկը դա ինքնուրույն բիզնես միավոր է, որը գործում է բարձր մրցակցության և նաև բարձր ռիսկի պայմաններում։ Զուգահեռ անցկացնելով այլ ձեռնարկատիրական գործունեությունները, կարելի ասել, որ նույն կերպ կարող են պահանջել, որ մթերային խանութները ճգնաժամի պայմաններում իրենց հաճախորդներին սպասարկեն պարտքով կամ կոմունալ ծառայությունների տրամադրող կազմակերպությունները սպասարկեն անվճար։ Վերջապես մի քանի թվեր հնչեցին այլ երկրների փորձը բերվեց Հայաստանի Հանրապետությունում վարկառների աջակցության ծրագրերը COVID-19-ի համավարակի դեպքից ի վեր նույնպես տպավորիչ է։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում Հայաստանի ֆինանսական կազմակերպությունների կողմից վերանայվել է գրեթե 1 միլիոն հատ վարկային պայմանագիր։ Դրանց գումարային մնացորդը կազմել է մոտ 1.5 տրիլիոն դրամ։ Վերանայված վարկերի հասցեատերը շուրջ 550,000 ֆիզիկական և 18,000 իրավաբանական անձիկ են։ Վարկերի նման մեծածավալ ու ընդգրկում վերանայումը ֆինանսական կազմակերպությունի կողմից իրենց հաճախորդների նկատմամբ հենց նույն բարի կամքի ու գործընկերության լավագույն դրսևորություն է, քանի որ վերանայման ծախսերը կրել են հենց ֆինանսական կազմակերպությունը և դրանց սեփականատերերը։ Ընդ որում, սա բիզնեսի սոցիալական պատասխանության բացառիկ դեպքերից է և բիզնեսը աջակցել է հասարակությանը առանց պետության կողմից լրացիչ օժանդակության։ Այսպիսով, երբ տեսնում ես պատկերն ամբողջությամբ, ոչ թե միայն մի կողմի դիտարկումից, ակնհայտ է դառնում, որ վարկային արձակուրդները չեն կարող տևել երկար։ Հավաստիացնում եմ, և պարոն Մելքումյանն էլ դրա մասին շեշտեց, որ ունենք լուրջ վերլուծական կարողություններ, որ եթե Կենտրոնական բանկի խորհուրդը լինելով անաչար պրոֆեսիոնալների խումբ, որոնցից 3-ն արդեն իսկ նշանակվել է ազգային ժողովի կողմից, գնահատել, որ որևէ կերպ խաթարվել է այդ հավասարակշռությունը, ինչի մասին ես ներկայացրեցի, երբեք չի վարանի միջամտել քաղաքացիների շահ պաշտպանելու համար։ Իսկ ինչ վերաբերում է վարկերի տոկսադրույքների սահմանափակումներին և քննարկվող մարդկանց վարկային բեռի խնդրին, այստեղ կարևոր է հասկանալ, թե ինչ կարող ենք անել և ինչից պետք է զերծ մնանք։ Մասնավորապես, պետք է տարանջատենք բանկերի կողմից տրված վարկերը վարկային որոշակի կազմակերպությունների կողմից տրամադրող բարձր տոկսադրույքով վարկերից, որոնց տեսակարգչիրը շատ փոքր է ընդհանուր վարկառության մեջ, թվերը հնչեցրեցին։ Վերջիններս վարկավորում են չափազանց ռիսկային խմբերի և անհատների։ Դա այն վարկանորներն են, որոնք չունեն գրավ, չունեն արժանավատ վարկային պատմություն, չունեն եկամուտի կայուն ու վստահելի աղբյուր և չեն կարող համարվել լոմբարդային վարկեր, որտեղ լոմբարդային վարկը հենց գրավով վարկն է։ Նրանցից շատերը այդ վարկերը նախընտրում են ստանալ կանխիկով և վերադարձնել կանխիկով։ Այս ամենը նշանակում է, որ վարկային կազմակերպությունը սովորականից շատ ավելի բարձր ռիսկի են գնում նման վարկերի պարագայում, ինչպես նաև ավելի մեծ ծախսեր են անում այդ վարկերի տրամադրման ու սպասարկման և հավաքագրման ընթացքում։ Պետք է նման բիզնես գոյություն ունենա Հայաստանում, թե ոչ։ Այս հարցին պատասխանելու համար եկեք հասկանանք, թե որն է դրա այլ ընտրանքը։ Մարդ ունի փողի կարիք, շատ շտապ ու շատ կարևոր վճարում գնում ուծում կատարելու համար և չունի բանկից վարկ ստանալու հնարավորություն և դիցուկ գոյություն չունեն վարկային այդ կազմակերպությունները։ Որտեղ է գնալու այդ անձը, և մենք ունեցել ենք նման փորձ մեր երկում, ինչ իրավիճակի ենք ստանալու մենք որպես հասարակություն։ Պատասխանը նաև պատմությունն է մեզ պարզ դարձնում, մենք ստանալու ենք այն, ինչ ժամանակին ունեցել ենք, կրիմինալն է մտնելու այդ հարցերի մեջ, մարդկանց տոկոսով փող են տալու, հետո մարդկանց ունեզրկելու են, ծեծելու են, ահաբեկելու են, երբեմն անգամ նաև կյանքի գինը արժանանալու։ Մինչդեռ այսօր վարկառուն իր վրա պարտավորություն վերցնելով ի սկզբանե տեղեկացում է վարկավորման պայմանների մասին և մի քանի տեղ ստորագրությամբ հավաստում է դա, որ գիտակցում է ինչ բեռի տակ է մտնում և կորուստներն էլ ահռելի են վարկային կազմակերպությունների, այնպես չի, որ երբ չեն վճարում, այն վատ հետևանքներ են տեղի ունենում, ինչ որ նախկինում մենք ունեինք։ Հաջորդը, արդյոք ճիշտ է ինչ որ կերպ սահմանափակումներ մտցնելը, օրինակ տոկուսադրույքի սահմանափակումը։
միանշանակ կարծում ենք մենք ոչ, դա խեղաթյուրում է շուկան և կարող է հանգեցնել հետևյալ երկու տարբերակներից մեկին։ Առաջին, որ ֆինանսական հաստատությունները կդադարեցնեն վարկավորումը, կլինեն խուսափողական, քանի որ վարկի տոկսադրույքն առավելովս համարժեք չի լինի վարկային ռիսկին, այսինքն կորուստների չի ծածկի այդ վարկի գինը։ Սա նշանակում է, որ հազարավոր մարդիկ այլևս չեն կարողանա անհրաժեշտության դեպքում ստանալ վարկային միջոցներ։ Եվ երկրորդ, որ ֆինանսական կազմակերպությունը սկսեն թերագնահատել ռիսկը, կարծելով, որ այն ցածր է և մտնեն ավելի ռիսկային դաշտ, բոլոր իրենց վտանգավոր հետևանքներով։ Այս երկու դեպքում էլ վարկավորման աճի կտրուկ նվազում կարող ենք տեսնել։ Կա նաև հետազոտություններ, որ տոքսադրույքի սահմանափակումը ավելացնում մարդկանց վարկային բեռը, քանի որ մարդիկ ցածր տոքսադրույքի պայմաններում էլ ավելի շատ են վարկ վերցնում։ Այնպես որ կարծում ենք, նման վարչական սահմանափակումները կարող են միայն խեղաթյուրումներ առաջացնել։ Եվ վերջապես այս մասով ժամանակը սպառում է, եթե թույլ տաք, պատասխանեմ։ Փոխարենը մենք առաջարկում ենք պատասխանատու վարկավորման հայեցակարգը, որի հարցով տևական քննարկում է ունեցել ազգային ժողովում տարբեր շարունների մասնակցությամբ, արդյունքում արվել են միշակ օրենսդրական փոփոխություններ, որոնք ամբողջությամբ ուժի մեջ կմտնեն մյուս տարվա սկզբին և կստացնեն վարկերի տրամադրման այն քաղաքացիներին, որոնք չունեն բավարար վարկային պատմություն, եկամտի աղբյուր վարկերը սպասարկելու համար։ Ամփոփելով երեք հարց եմ ուզում կարևորել։ Բոլոր ճգնաժամերի արդյունքում ֆինանսական համակարգը չունի փախուստի տեղ և մշտապես կրում է անորոշությունների ու ցնցումների գինը, ինչը վճարում են բանկերի սեփականատերերի գրպանից։ Բացի այդ, և սահմանադրությամբ և օրենսդրությամբ մենք չենք կարող մասնավոր սեփականատերերի վրա բացի հարկերից ու պարտադիր պետական վճարներից այլ ֆինանսական դեր դնել։ Հետևաբար վարկային պարտավորությունների որևէ զիջում ունի իր ֆիսկալ գինը հարկաբյուջետային, և լուծումը հասարակության համաձայնության դաշտում է, որտեղ հարկատուները ունեն որոշի ձայնի իրավունք։ Հետաբար հասարակական համերաշխությունից պատասխանատվություն շատ բարակգից է և մեզանից պահանջում է խորհրդություն և պրոֆեսիոնալ մոտեցում այն չանցնելու և հարկատուների փոխարեն որոշումներ չկայացնելու համար։ Երկրորդ, այսօր ֆինանսական կայունությունը, որն ապացել իր կենսունակությունը վերջին տարիների մի քանի ճգնաժամերի արդյունքում, նորանկախ Հայաստանի ամենակարևոր ձեռքբերումներից է, և քաղաքական ու զգացմունքային որոշումները կարող են շատ հեշտ խաթարել այդ կայունությունը։ Հեռու պետք չէ գնալ, և մեր հարևան տարածաշրջանի և տարածաշրջանի այլ երկրների վերջին տարիների զարգացումները դրա վառ ապացույցն են։ Դա երիտասարդների համար, բայց մեր սերունդը պետք է որ լավ հիշի նաև անկախության առաջին տարիների բանկային մասսայական սննկացումներ ու դրանց հետևանքները։ Եվ վերջապես վարկերի հասանելիություն պետք է գերեզգի այն խնդրին, որ մենք այսօր քննարկում ենք։ Շատ թե քիչի հարցը չի, հասանելիության հարցնա, և հարցերով երկրի կբացեմ դա, քան որ հետևանքները նույնպես կարող են լինել անդառնալի։ Նույնպես դժվար չէ հիշել, որ ոչ վաղ անցյալում վարկերի հասանելիությունը շատ ցածր էր, և հասարակության մեջ կար զգալի դժգոհություն, որ այն, որ մարդիկ չեն կարողանում վարկ վերցնել, և դա միայն վերնախավին է հասնում։ Իսկ խնդիրները պետք է լուծել նորմատիվային դաշտի կարգավորումների օգնությամբ և ոչ թե տոկոսադրույքները սահմանափակելու կամ շուկայական մեխանիզմները խաթարելու միջոցով։ Այսքանով կցանկանամ սահմանափակվել և պատասխանեմ հարցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Երիցյան։ Հիշեցնեմ հարգելի հյուրեր, գործընկերներ, որ հարց ու պատասխանի համար, ամեն հարց ու պատասխանի համար հատկացված է երկու